կենթանակերպի նշանները եւ նրանց թաքնված ունակությունները, բացահայտում ենք նրանց գաղտնիքները եւ այսպես։ Խոյ։ Խոյերը հայտնի են իրենց էներգիայով եւ վճարականությամբ, սակայն քչերը գիտեն, որ նրանք ստեղծագործելու թաքնված տաղանդ ունեն։ Նրանք կարող են ստեղծել արվեստի զարմանալի գործեր եւ նույնիսկ ոգեշնչել ուրիշներին իրենց կրքով։ Ցուլ։ Ցուլը հաստատակամության եւ կայունության խորհրդանիշ է։ Նրանց թաքնված կարողությունը փոքրիկ բաների մեջ գեղեցկություն գտնելու կարողությունն է։ Նրանք հաճախ բացահայտում են թաքնված տաղանդներ բնության եւ արվեստի հետ կապված ոլորտներում։ Երկորյակներ։ Երկորյակները տարբեր իրավիճակներին հարմարվելու ունակություն ունեն։ Նրանց թաքնված ունակությունը հմայքն ու հաղորդակցման հեշտությունն է, որոնք օգնում են նրանց ընդհանուր լեզու գտնել տարբեր մարդկանց հետ։ Խեցգետին։ Խեցգետինները հոգատար եւ զգայուն անհատներ են։ Նրանց թաքնված ունակությունը ինտուիցիան է։ Նրանք կարողանում են կանխատեսել իրադարձությունները եւ զգալ այլ մարդկանց զգացմունքները։ Արյուծ։ Արյուծներն ունեն խարիզմա եւ ինքնավստահություն։ Նրանց թաքնված կարողությունը առաջնորդությունն է։ Նրանք կարողանում են ոգեշնչել եւ դրդել ուրիշներին ընդհանուր նպատակներին հասնելու համար։ Կույս։ Կույսերն իրենց բնույթով պերֆեկցիոնիստներ են։ Նրանց թաքնված կարողությունը վերլուծական մտածելակերպն է։ Նրանք կարող են լուծել բարդ խնդիրներ եւ գտնել լուծումներ, որոնք անտեսանելի են ուրիշների համար։ Կշերք։ Կշերքները հայտնի են իրենց ներդաշնակությամբ եւ հավասարակշռությամբ։ Նրանց ակնված կարողությունը կոնֆլիկտներ լուծելու եւ փոխզիջումներ գտնելու կարողությունն է։ Նրանք կարող են ուրիշներին սովորեցնել, թե ինչպես հասնել ներդաշնակության հարաբերություններում։ Կարիճ։ Կարիճները հայտնի են իրենց կրքով եւ ինտենսիվությամբ։ Նրանց թաքնված կարողությունը հոգեբանության խորքերի ուսումնասիրությունն է։ Նրանք կարող են օգնել ուրիշներին բացահայտել իրենց թաքնված կարիքներն ու ցանկությունները։ Աղեղնավոր։ Աղեղնավորները ճանապարհորդներ եւ հետազոտողներ են։ Նրանց թաքնված կարողությունը ապագան տեսնելու եւ մեծ երազելու կարողությունն է։ Նրանք կարող են ուրիշներին ոգեշնչել մեծ նվաճումների։ Այծ եղջյուր։ Այծ եղջյուրները հավակնոտ եւ պատասխանատու անհատներ են։ Նրանց թաքնված կարողությունը նախագծեր կազմակերպելու եւ կառավարելու կարողությունն է։ Նրանք հաճախ դառնում են առաջատար իրենց ոլորտներում։ Ջրհոս։ Ջրհոսները հայտնի են իրենց ինքնատիպությամբ եւ նորարար մտածողությամբ։ Նրանց թաքնված կարողությունն այն է, որ ներդաշնակ լուծումներ առաջարկեն եւ փոփոխություններ մտցնեն։ Ձկներ։ Ձկները երազողներ են եւ հոգու նկարիչներ։ Նրանց թաքնված ունակությունը ինտուիտիվ արվեստն է։ Նրանք կարող են արտահայտել իրենց հույզերն ու երևակայությունները ստեղծագործության միջոցով։ Շնորհակալություն մեր ալիքին բաժանորդագրվելու եւ նյութը դիտելու համար։